Սահմանադրական դատարանն կարճել է Ավետիսյան ընտանիքի 7 անդամների սպանության գործով գործի վարույթը։ Տժողների իրավահաջորդների ներկայացուցիչը վիճարկում է քրեական դատավարության օրենսգրքի այն դրույթը, որի ուժով տժողների քաղաքացի թողնվել էր առանց քննության։ Սահմանադրական դատարանում բարձրացնում ենք այդ փուլում ցակած այն հարցը, որով փաստացի այդ դատական ակտը այնուամենայնիվ կողմը հնարավորություն չի ունեցել բողոքարկելու առանձին տեսքով։ Ես կարծում եմ, որ Սահմանադրական դատարանը այստեղ պետք է նրան անդրադարձ կատարել։ Սահմանադրական դատարանի դատավորներից մեկը նաև մեկնաբանություն է կատարել, որ տուժողների իրավահաջորդների ներկայացուցիչները փաստել են թաքցրել դատարանից, առ այն, որ որոշումը բողոքարկվել էր ընդհանուր դատավճրի հետ միասին։ Եթե տվյալ դեպքում Սահմանադրական դատարանը տեսնում է, որ այս նորմում կա խնդիր, և այդ նորմի խնդիրները փաստացի գտնում են իր սեղանի վրա, ինքը կարող է դրանց լուծում տալ։ Թե ինչպիսի հետևանք կառաջացնի զուտ մեր գործի համար ինքնին այդ որոշումը, դա արդեն մենք գիտենք, դա արդեն մենք կորոշենք, կդիմենք հետագայում, օրինակ կդիմենք ավելի ճիշտ հետագայում վերաքնիչ քրեական դատարան կամ չենք դիմի։ Պաշտպանի խոսքով նրանք 6-ամսյա ժամկետում նորից դիմելու են Սահմանադրական դատարան այն պահանջով, որի համաձայն անձինք զրկված են եղել ոչ նյութական վնասի փոխհատուցման պահանջի բավարարումից։ Բացի այդ, նաև բնականաբար պատրաստում ենք դիմել Եվրոպական դատարան, և այդ հարցը բազմաթիվ անգամ մենք ելույթներ ենք ունեցել, բայց Սահմանադրական դատարանը, չգիտես ինչու, տանում է նրան, որի պրտեսեք Ավետիսյանների ներկայացուցիչները ուզում են այս Սահմանադրական դատարանի որոշումից հետո բողոքարկել Եվրոպական դատարան, ինչը իրավական տեսանկյունից մեր համար համենայն դեպս անթույլատրելի է, միգուցե դա հասարակության համար է հնչեցվում։